Օրենքը մեզ թույլ չի տալիս մենք այդ փաստաթղթով որևէ գործողություն կատարենք, դա նույնն է ինչ որ այս թղթով կատարենք կամ չգիտեմ ինչ որ բան։ Եթե դուք շարունակեք այդ նույն տոնով, ես կդադարեցնեմ։ Որոնքը նարկում էր այսօր ընթանում Երևանի քաղաքապետարանում, որտեղ հայազգային կոնգրեսի ակտիվիստ Տիգրան Առաքելյանը ներկայացրեց փետրվարի 18-ին ազատության հրապարակում հանրահավաք անցկացնելու մասին իրազեկումը։ Տիգրան Առաքելյանը ինչեր բավարարել քաղաքապետարանի ներկայացուցիչի բերած փաստարկները, որոնցով ամենայն հավանականությամբ կմերժվի հանրահավաքի անցկացումը ազատության հրապարակում։ Այդ փաստաթղթերը, որը դուք ներկայացնում եք, որը կարող է ծառայել մեր քննարկման արդյունքում, արգելման հիմք, դրանք անվերաբերելի են ընդհանրապես մեր առարկային, ընդհանրապես մեր քննարկման ելքին խորթ են։ Քաղաքապետարանի ներկայացուցիչը վստահեցնում էր, որ փետրվարի 18-ին ազատության հրապարակում նույն ժամին նախատեսվել է միանգամից երկու միմյանց խանգարող միջոցառում։ Դրա փոխարեն հայազգային կոնգրեսին Երևանի քաղաքապետարանը մեկ այլ վայր կառաջարկի իր զանգվածային միջոցառումն անցկացնելու համար։ Իսկ ինչու է քաղաքապետարանն անընդհատ մերժում հակին հանրահավաք անցկացնել ազատության հրապարակում։ Բաղդասարյան Գայիկը, որպես լիազոր ներկայացուցիչ, քննարկում է միայն ստացված հայտերը։ Բաղդասարյան Գայիկը միջոցառումները ոչ կազմակերպում է, ոչ էլ այդ միջոցառումների համար պահանջ է տալիս։ Գագիկ Բաղդասարյանը եւս մեկ նորություն ուներ հայտնելու։ Պարզվում է, եղանակային պայմաններից ելնելով հնարավոր է հակին չթույլատրվի երթի անցկացումը, որն ի դեպ երբեք չի մերժվել։ Նա հարցում է կատարել Հայպետ հիդրոմետ ծառայության ու ճանապարհային ոստիկանությանը եւ եկել այն եզրակացության, որ երթը կարող է վտանգավոր լինել։ Նարիներիցյան, Հասմիկ Ֆարոյան, IPF։